երեք ռեժիսոր Հրաչ Քեշիշյանի որդու, Վահեի և նրա ընտրալի Սուսիի հարսանեկան արարողություններ։ Խնջույքը կայացել է ամենաթանկարժեք ռեստորանային համալիրներից մեկում՝ Տվինում։ Հարսանեկան առաջին պարը Վահեն ու Սուսին կատարել են երջանկահիշատակ Հայկոյի ամենահայտնի երգերից մեկի գեղեցիկ հնչյունների ներքո։ Հարսանիքի հյուրերի թվում էին Սիրուշոն, Նազենի Հովանիսյանը, Ավետ Բարսեղյանն ու Կինը Անին, Արամեն ու Աննան, Էրիկն ու Սվետլանան և մի շարք այլ հայտնիներ։ Զույգը տորթը սեփական ձեռքերով էր պատրաստել, որին էլ հաջորդել է կրկոտ համբույրն ու շքեղ հրավառությունը։ Իսկ այժմ ներկայացնում ենք բացառիկ կադրեր հարսանյաց խնջույքից։ Հաճելի դիտում։ Երիտասարդների, համարձակ երիտասարդների, ազգականների կենացը, նախ տատիկ պապիկների, օրդություն է տան ունենալ տատիկ պապիկների, այն էլ այնպիսի, ինչ մի... Ko apuyo deslo mu me koshun.